Robert Քոչարյանը ունի 3 զավակ եւ 6 թոռնիկ. Բելլան, Անին, Էմման, Ռոբերտը, Միքայելը եւ Դավիթը։ Քոչարյանի 3 զավակներն են ամուսնացած են։ Մեծ որդին Սեթրակ Քոչարյանը ունի 3 դուստր եւ 1 որդի։ Փոքր որդին Լևոնը ունի 2 որդի։ Քոչարյանի աղջիկը Գայանեն երկար տարիներ է ինչ ամուսնացած է, բայց երեխա չունի։ Ռոբերտ Քոչարյանի փոքր հարսի, այսինքն երկչուհի Սիրուշոյի մասին գրեթե ամեն ինչ գիտենք, քանի որ մեծացել է հասարակության աչքի առաջ, բայց քչերը գիտեն, թե ով է Քոչարյանի մեծ հարսը՝ Զարուհին։ Պարզվում է Քոչարյանի մեծ հարսը՝ Զարուհի Բադալյանը հասարակ ընտանիքից չէ։ Զարուհի Բադալյանի հայրը Վոլոդյա Բադալյանն է, որը 2012 թվականին ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել համամասնական ընտրակարգով Հայաստանի Հանրապետական կուսակցությունից։ Հիշեցնենք, որ 2015 թվականին Քոչարյանի ավագ հարսը հայտնվել է Դոլչե Գաբանայի գովազդային շապիկին։ Դոլչե Գաբանայի Instagram-ի պաշտոնական էջում հրապարակվել էր Վասպուրականի, Էրզրոմի, Արցախի, Զանգեզուրի, Լոռու և Սասնա ավանդական տարածներով մեր հայրենակիցների ընտանեկան նկարը։ Դոլչե Գաբանայի ոճաբանների ուշադրությանն արժանացած լուսանկարում Բադալյանների գերդաստանի կրտսեր ներկայացուցիչներն էին, իդեմս Վոլոդյա և Վալերի Բադալյանների զավակները։ Տեղեկացնենք, որ Զարուհի Բադալյանը ստացել է կառավարչի մասնագիտացում։ 2002-ից 2008 թվականներին նա աշխատել է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի բանկային վերահսկողության, բանկային մեթոդաբանության և վերլուծությունների վարչություններում որպես բանկային վերլուծաբան, բանկային մեթոդաբան։ 2008 թվականից ի վեր հանդիսանում էր աշխարհահռչակ հագուստի բրենդներ ներկայացնող Գրիտի ՍՊ-ի տնօրենի խորհրդի անդամ։ Այս ՍՊ-ի հիմնադիր տնօրենը իդեմս Զարուհի Բադալյանի ամուսինն է, Սեթրակ Քոչարյանը։ Վերջինս հանդիսանում է նաև հիմնադիր, համահիմնադիր, տնօրենների խորհրդի անդամ և նախագահ մի շարք ընկերություններով, ինչպիսիք են Play City, սպորտի և ժամանցի կենտրոնը ներկայացնող Fast Card ՍՊ-ն, Հայաստանում Toyota ընկերության պաշտոնական դիլեր Toyota Երևան ՍՊ-ն։ Սեթրակ Քոչարյանը հանդիսանում է հագուստային բրենդների հայաստանյան դերերից մեկը։ Այս իմաստով Հայաստանը բավականին հետաքրքիր երկիր է, այն շատ փոքր է, չունի շատ զարգացած տնտեսություն, բայց աշխարհահռչակ գրեթե բոլոր բրենդները ներկայացված են Երևանում։ Սեթրակ Քոչարյանին են պատկանում Ստեֆանո Ռիչին և մի շարք այլ հանրահայտ բրենդներ։ Նա Հայաստանում բացել է նաև La Galleria սրահը, որտեղ ներկայացված են ոչ միայն Ստեֆանո Ռիչին, այլ նաև Դոլչե Գաբանա և մի շարք այլ համաշխարհային բրենդներ։ Պետք է նշել, որ Ստեֆանո Ռիչին աշխարհի ամենաթանկ բրենդներից մեկն է, և այդ բրենդի ամենամեծ խանութ սրահը մինչև վերջերս Երևանինն էր։